Ողջույն հարգելի ռադիոլսողներ, հաջողության նոտան է հանրայինի ուղիղ եթերում, ես ողջունում եմ ձեզ եւ առաջարկում եմ միասին տեղափոխվենք Տավուշի մարզ, տեսակապի միջոցով զրուցելու եմ փրկարար ծառայության գեներալ-մայոր իմ շատ սիրելի ավագ գործընկեր Տավուշի մարզպետի անվտանգության գծով խորհրդական Նիկոլայ Գրիգորյանի հետ։ Ողջույն, պարոն Գրիգորյան։ Ողջույն։ Շնորհակալ ենք ձեզ հրավերն ընդունելու համար եւ տեսակապի միջոցով ձեր հաջողության նոտաները կիսվելու համար, այս առաջարկն ընդունելու առումով։ Շատ շնորհակալ եմ եւ վստահ եմ ինձ համար հատկապես շատ հետաքրքիր զրույց է լինելու, որովհետեւ երբ դեռ փոքր էի, Նիկոլայ Գրիգորյանը երբ եթերում էր հայտնվում իր յուրատեսակ շարմով, բոլորին ստիպում էր կանգնած մնալ հեռուստաէկրանների առջև եւ լսել։ Եվ բնականաբար շատ երկար տարիներ բազմաթիվ հաղորդումներ եք խմբագրել, հեղինակ վարող եք եղել, կարոտում եք հեռուստատեսությունը։ Առաջին հարցն եմ հենց դրանով սկսում, որովհետև գիտեմ, որ հեռուստատեսության աշխարհի մարդիկ երբ հեռանում են, այդուհանդերձ կա այդ թախիծը։ Դժվար է կտրվել։ Ես երբեք հեռուստատեսությունից չեմ հեռացել։ Ավելի լավ։ Ինչ աշխատանք էլ որ եղել է, ասենք երկար տարիներ, ավելի քան 20 տարի արտակարգ իրավիճակների վարչություն, հետո նախարարություն, փրկարար ծառայություն։ Այնտեղ միշտ հեռուստատեսության եւ բոլոր լրատվամիջոցների հետ մշտական կապը եղել է եւ նաեւ հաղորդումներ արտակարգալիք հաղորդումներ, եթե հիշում եք, նաեւ հաղորդումներ վարելու իմաստով, իսկ ինչ վերաբերում է արդեն Տավուշ գալուն, առաջին քայլերից մեկը այստեղ Տավուշ հեռուստաընկերության ստեղծումն էր։ Եվ Տավուշ հեռուստաընկերությունը, որը մի քանի ամսվա պատմություն ունի, որը արդեն հեռարձակվում է նաև Ռոստելեկոմի 904 ալիքով եւ հիմա Յուկոմի հետ ենք բանակցում, որ Յուկոմը լինի, բայց հիմնական թիրախը Տավուշի բնակչությունն է եւ հեռուստատեսությունը, ոչ թե որ հեռուստատեսության հետ առաջվեն որպես հաղորդավար կամ մեկ բան, այլ հենց բուն հեռուստատեսությունը իմ կյանքն է եւ հեռուստատեսությունը եւ ռադիոն, շուտով նաեւ ռադիո էլ կլինի այստեղ, նաեւ հանրայինի աջակցությամբ։ Իհարկե, սիրով։ Եվ մեր բնակչությունը, որ 5 տարի հեռուստատեսություն չկար Տավուշի մարզում, այսօր արդեն ունի իր հեռուստատեսությունը, տեսնում է ինքն իրեն եւ իր համար հաղորդումները, այնպես որ հեռուստատեսությունը, ինչպես որ մշտական ուղեկից եւ ես ու հեռուստատեսությունը իրար հետ դույով ենք խոսում։ Լավ ընկերներ եք, կարող ենք այդպես ասել, երկար տարիների փորձը։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, ցանկացած աշխատանքում այդուհանդերձ լրատվական զանգվածային միջոցը ձեզ ուղեկցում է, այսպես ասենք, հա, ցանկացած աշխատանքում։ Եվ բնականաբար ինձ շատ հետաքրքիր է, դուք մեկնեցիք Տավուշ աշխատելու, ընդունեցիք այդ առաջարկը։ Տավուշը յուրատեսակ էներգետիկա ունի, ձեզ էլ է այդ էներգետիկան գրավել, որ այսպես սիրով մնացել եք ու որքան տեսնում եմ շատ երջանիկ եք այդտեղ։ Շնորհակալություն։ Ուրեմն նշեմ, որ սկզբում երբ առաջարկվեց, որ գամ այստեղ եւ կոնկրետ խնդիրը կար, սահմանամերձ գոտիներ, քաղաքապաշտպանություն, անվտանգություն, աղետների ռիսկի կառավարում, նաեւ լրատվության կառավարում, դու գնում ես մարզ, որը շատ գեղեցիկ է, շատ լավն է եւ գալիս ես եւ սիրահարվում Տավուշ աշխարհին։ Եվ դա ավելինական սիրահարվել է, ինձ թվում է երևի դա սեր է արդեն, որովհետև եւ բնության, եւ մարդկանց, եւ այս Տավուշ աշխարհի այդ մագնիսական ուժ կա, մի գեղեցիկ ուժ կա, մի հանդարտ ու սահուն կա, որը ոնց որ հավերժության նշան լինի եւ այդ հավերժությունը եւ այս հավերժ կանաչը այստեղի այս անտառները, այդ մաքուր օդը եւ մաքուր մարդիկ այն միջավայրն են ստեղծում, որտեղ դու քեզ արդեն լիարժեք ես զգում, ամբողջական ես զգում եւ ակտիվ ու աշխույժ հաջողության բոլոր նոտաների վրա սկսում ես նվագել, ճաճից ձախ, բեմոլներով, բաներով, չխանգարելով ընդհանուր լավ տրամադրությանը։ Որքան հասկանում եմ, դժվարություններից ընդհանրապես չեք խուսափում եւ սիրում եք ստեղծել զրոյից ինչ-որ մի բան, ճիշտ եմ ընկալում, եւ դա ձեզ տալիս է մոտիվացիա, ուժ, ավելի, չգիտեմ, հետաքրքիր գաղափարներ են սկսում ծնվել։
երբեք կյանքում չի եղել, որ գնամ ինչ-որ պատրաստի բանի վրա։ Դրա համար էլ հարցնում եմ։ Միշտ ինչ-որ նոր բան ստեղծել, միշտ այդ այն զգացողությունը, երբ որ հանդիպակաց քամի կա, երբ որ դժվարություններ, բարդություններ կան, մարտահրավերներ կան ու դու դա պիտի հաղթահարես։ Ասենք երբ ես հեռուստատեսություն ընդունվեցի, այնտեղ կային տարաբնույթ հաղորդումներ, իրավական եւ այլն, բայց ասենք ինձ համար հետաքրքիր էր, որ այս ճանապարհ տրանսպորտ հետիոտն հաղորդումը եւ մարտական պոստում ոստիկան միլիցիայի, սովետական միլիցիայի այդ հաղորդումները ես արդեն սկսեցի ուրիշ կերպ պատրաստել եւ այդ ժամանակ էր, որ երբ որ լրաբերում ես աշխատում եի եւ լրաբերը իրոք կյանքի այնտեղ իրական լրատվություն կար հեռուստատեսության, ազատություն նոր էր գալիս, սովետականից հետո ու գալիս էր 89 թիվը եւ ազատություն լրատվական դաշտում, ճիշտ է, շատ բաներ կար հաղթահարելիք իներցիոն, դժվարություններն էլ էին շատ, բայց այդ ազատությունը եւ նաեւ սերնդի համար, դա մի ամբողջ սերնդի վաստակած ազատություն էր, որը մենք լիաթոք շնչում էինք եւ երբ որ ներքին գործերի նախարարությունից ինձ հրավիրեցին, թե արի լրատվություն այստեղ ստեղծի, դա ինձ համար ոնց ես միլիցա, այս ինչ եք ասում, պագոն բացառվում հալավ աշխատում եմ այսքան երկար տարիներ, բայց այն ժամանակ քանի որ օպերատիվ իրավիճակը բավական բարդ էր եւ միլիցիայի աշխատողների կյանքին վտանգ էր սպառնում, մեքենաները շուռ էին տալիս, այրում էին, ընդհանուր քաոս էր, անիշխանություն էր եւ այլն, ես զգացի, որ դա այն ամենադժվար ու այն տեղն է, որտեղ իմ տեղն է, ես դա պիտի անեմ ու ես դա արեցի, առաջին խոշոր բանը դա այդ ներքին գործերի նախարարության 02 ծառայության, այդ լրատվական ծառայության ստեղծումն էր, հեռուստատեսություն, թերթ, ռադիո, այդ կայքը արդեն հետո մեր ժամանակ կայքեր չկային։ Այո, չկային։ Այդ 02 հաղորդումը որպես հեռուստատեսության, այսպես բան մինչև հիմա կնիքը ինձ վրա կա եւ որտեղ էլ լինենք, ինչ լինենք, միշտ մեկը 02-ի մարտն է, 02-ի տղեն է, 02-ի չգիտեմ ինչն է, վերջը կամ 02-ն է։ Եվ դա այդպես մնաց ու դրանից հետո արդեն էլի հեռուստահաղորդումներ, նոր հեռուստաընկերություն Երջանկահիշատակ Ռոբերտ Մավիսակալյանի հետ մենք ստեղծեցինք այն ժամանակ դա կոչվում էր Նորք հեռուստատեսություն, որը հետո իսկ պետական երկրորդ հեռուստաընկերություն, որը էլի մարտա, որտեղ պատկերացնում եք, մեքենա չկա, փող չկա, կամերա չկա, աշխատողներ նոր պիտի հավաքես, իսկ այդ ժամանակվա երեխեքով, որոնք եկան, հիմա մեր ամբողջ պալիտրան են ներկայացնում լրատվական դաշտի, ու մեկը մեկից լավ, մեկը մեկից սիրուն ու խելոք, ու այդ լրատվականի աշխատանքները բավական հետաքրքիր էին, որից հետո արդեն եկավ իմ արտակարգ ալիքը, որ այդ հաղորդումը պիտի ես պատրաստեի ու ինձ հրավիրեցին արտակարգ իրավիճակների վարչություն, նույնպիսի բանով դե հերիքա, ինչ պագոն, ինչ բան եւ այլ, եւ էլի նորից ինձ համոզեցին, որ պագոնը ինձ լավ է, պետք է, ես միլիցիայի փոխգնդապետ էի, եւ հետո գնդապետ, եւ հետո, ինչպես տեսնում եք, արդեն նաեւ գեներալ, մայոր եւ այդ լրատվական դաշտի իմ ընկերները շատ էին ուրախացել, որ մեզնից յուրաքանչյուրն էլ կարող է գեներալ դառնալ, ասում հա, եթե այդքան ճանապարհ անցնեք, երևի վերջում իհարկե անպայման անշուշտ։ Բնականաբար, դուք հետաքրքիր մի բան նշեցիք, որ այն ժամանակ ազատություն կար հեռուստատեսությունում, կարծես թե նոր շունչ էր, բայց միևնույն ժամանակ այդ ազատության հետ կային դժվարություններ, սովետական խորհրդային միության դպրոցը կարծես թե ինչ-որ առումով փլվել էր եւ պետք է նորը ստեղծել ու այդ հիմքերը դժվար էր դնել, որովհետեւ չկար այդ մյուս դպրոցի հիմքը այդտեղ դրված եւ դուք ինքներդ ձեր քրտնաջան աշխատանքով օրնի բունը աշխատելով փորձեցիք ստեղծել մի նոր դպրոց, որը համապատասխան կլինի այդ ժամանակներին։ Այդ դժվարությունները ոնց էիք հաղթահարում, ինչպես էիք գտնում այդ լուծումները, որովհետև այն ժամանակ չկար այն տեղեկատվության աղբյուրները, որ հիմա կան։ Բավականին բարդ է եղել 0-ից 8-ից ինչ հարցեր
Ես մի արտահայտություն ունեմ, որ մեր տանը չեն սիրում, ես քերծած ծնկներ արտահայտության մասին եմ ասում, որ ամեն ինչ սովորեցինք մեր սխալների, մեր թերությունների, նույն է 02-ով որ ասեմ, մի դեպքում կարող եմ ասել իրավական վակխանալիա, մի դեպքում կարող եմ ասել անմեղության կանխավարկածի խախտում, մեկ այլ դեպքում քննչական գործողությունների եւ այլ, բայց ինքը նորություն էր, թարմություն էր եւ քանի որ ինքը պատվեր չէր, քանի որ իր հետևում ոչ քաղաքական, ոչ այլ որևէ բան չկար եւ հիմքում կար ազնվություն եւ մարդկանց ծառայելու ժողովրդին, պետությանը ծառայելու մեծ ցանկություն եւ ազնվություն ու բարություն 02 հաղորդումը ինքը բարի էր 02 հաղորդումը ինքը ազնիվ էր իր հանդիսատես հետ հետո ես ուսանողներին միշտ ասում եի որ միշտ պատկերացրեք որ հեռուստատեսային հաղորդման ժամանակ ձեր դիմաց նվազագույնը ձեզ հավասար մարդ է նստած կամ ձեզնից խելոք ուսուցիչն ու դասախոսը ձեր մայրը, ձեր ավագ եղբայրը եւ նա պիտի տեսնի ձեր ջանքը, ձեր աշխատանքը, ձեր բոլոր տեսակի մոտեցումները, որոնք կապված են ձեր ներկայացնելիքի հետ մյուս կարևոր հատվածը որ ձեր ասելիքն ու խոսելիքը պիտի ունենան լավատեսական տարրեր պիտի նրանք ունենան փոխանցեն լավատեսություն փոխանցեն ապրելու երազելու լավ տրամադրություն նույնիսկ ամենադաժան հանցագործությունների մասին կարելի է այնպես խոսել որ դիմացինին ավելի քիչ վնասի որտեղ այդ ինֆորմացիան վնասող ինֆորմացիա է լիքը խութեր ունի որը մատուցելիս կարող է նույնիսկ անդառնալի հետևանքներ եւ այդ սխալները այդ բաները անընդհատ քո սխալների վրա սովորելով ասենք նույն համազգեստով միկրոֆոնով հաղորդում վարելը, որը էլի էթիկայի խախտում է։ Հետո այդ բոլոր սխալները հավաքելով միտեղ արդեն մեր սխալների, մեր անցած ճանապարհի վրա, այդ շատ ազնիվ նպատակով դու կարող ես մի բան ուզենաս լավ բան անել, բայց եթե դա չի համապատասխանում էթիկայի, պրոֆեսիոնալիզմի պահանջներին, դու կարող ես ունենալ բոլորովին այլ արդյունք։ Նույն 02-ի հետագայում արտակարգ ալիքի արդեն այնտեղ մեղմված էր այդ ամեն ինչը։ Ես որ որևէ բան ենք ցույց տալիս, խոսքը վերաբերում է սպանության, դիակի եւ այլ, արդեն կար այդ գրագիտությունը եւ բոլորի ականջներից ես կախում եի լրատվության առաջին պահանջը՝ մի վնասիր, դա կարևորագույն պահանջ է, իսկ ինչ վերաբերում է հաջորդ քայլերին, որ դու ինչքան հնարավոր է շատ ինֆորմացիա տաս, ինչքան հնարավոր է այդ ինֆորմացիան այնպես փաթեթավորես, որ տեղ հասնի, իսկ տեղ հասնելուց նաև կարևորն է դու տեղ հասավ ինֆորմացիան, դու արդյունք ունեցար թե չէ, լրատվության մեջ տարածված է, չէ, քան տարիների ընթացքում տեսել եք, շատ լրագրողներ կան, որոնք խոսում են ինչ-որ մեկին դուր գալու համար, խոսում են ինչ-որ մեկի ականջի համար, խոսում են և ջանք չեն խնայում, որ դուր գան, իսկ այդ ում որ ուզում են դուր գալ, նրա ասած խնդիրը կատարեցին իրենց այդ նվիրվածության, այդ մեծ դեմարշով, այդ նվիրվածության խոնարհությամբ, գետնաթավալ, չգիտեմ, գետնաքարշ ու շողոքորթ բաներով, որ խոսում են, գովում են, չգիտեմ ինչ են անում եւ այլ։ Դա ամենաանտանելի բանն էր մեր հեռուստատեսության, մեր լրատվության կյանքում, որ ցավոք մինչև հիմա էլ շարունակվում է տարբեր դրսևորումներով, որովհետեւ եւ հեռուստադիտողը եւ ընթերցողը եւ մյուսները բոլորը շատ լավ տեսնում են ով ինչ նոտաներով է երգում, ով ինչ նպատակով է երգում եւ այդ երգի հնչյունների միջի ֆալշը, հնչյունների միջի այն նվիրվածության ճոխ հատվածները եւ այլն գալիս են ասելու որ եղբայր դու լրատվությունից ահագին հեռու ես ուզում ես ինչ որ բան լպստել գնա այլ տեղերում ոչ ցուցադրական ոչ բան իրականացրու քո սիրելի գործառույթը Այստեղ անաչառությունը եւ որքան հնարավոր է ոսկե միջինում մնալու գաղափարն է ձեր ասածը եւ այդուհանդերձ նաեւ անվտանգության կանոնները միշտ ուշադրություն դարձնելու լրագրողը առաջին հերթին ձեր ասած մի վնասիր տարբերակով հոգնած տաժանակիր օրեր եք ունեցել որոնցից գերագույն հաճույք եք ստացել վստահ եմ այդ օրերին շատ եք աշխատել հոգնել եք տեխնիկա չեք ունեցել լարված եք եղել
Այ որ երկներ որ ձեզ փոփում էր ու նոր ուժեր տալիս այդ ժամանակահատվածում։ Վստահ եմ որ երաժշտությունը բերել է ինչ որ դրական լիցքեր միշտ։ Ուրեմն դեռ երիտասարդ տարիքից ասենք միշտ Շարլ Անձնավորը ինձ հետ է եղել, հա, Չելենտանոն ինձ միշտ ուղեկցել, հա, եւ ամենակարևորը ես որ երեխաներից քննացնելու շատ ակտիվ մասնակցություն եմ ունեցել երբ որ տանը եղել երեխաներին քննացնելու եւ արի իմ սոխակ երգը իմ այն ամենա սիրելի երգը նույնիսկ հիմա թորնիկներին քննացնելու ժամանակ ավանդույթը շարունակում եք օգտագործում ես լսեցի մի անուշ ձայն այդ երգն եմ շատ սիրում ու շատ երգում եւ արի իմ սոխակը որը ինչքան էլ թվում է թե ինքը քննացնելու երգա բայց այդ մարտաշունչ այդ հայնասիրական դասիրակության այդ բանը ինձ մանկուց միշտ ուղեկցել է եւ երբ որ արդեն գիտակցական կյանքում այդ 88-ի հա մինչեւ 88-ը այն խոսում ենք կոմերիտական երջանիկ եւ գրագետ երիտասարդություն էր երբ որ հեռուստատեսության ու ռադիոյի մեր շատ գեղեցկատես աղջիկներն ու կոմերիտական տղաները մենք անընդհատ մերձեցման երեկոներ, հանդիպումներ եւ այլն եւ այդ հանդիպումների ժամանակ մեզ թվում էր թե իրոք կյանքը այդ երջանկությունն է եւ այլն եւ երբ որ եկավ միանգամից այդ հասունացման պահը եւ խոր ինքնագիտակցություն որ դու ով ես Ղարաբաղ բառը այդքան անծանոթ ու հարազատ այդքան լրիվ ուրիշ իմաստ իսկ երբ որ արդեն մեջն էր երբ որ արդեն այդ ամեն ինչի միջով անցար եւ դու ոչ միայն անկախության ոչ միայն ազատության այլ նաև այդ ազատության, անկախության, պետության եւ պետականության ձեռքբերման ու ամրապնդման նաև անձնական ներդրում ունեցար, հա, դա եղավ եւ կորած ընկերներ, կորցրած ընկերներ, եղավ առողջություն, եղավ վտանգներ, եղավ տարբեր պահեր լարված, նյարդային եւ այլն, իսկ ինչ վերաբերում է աշխատանքի այդ դժվարություններին, որոնք անկուն գիշերներ, տքնաջան եւ այլն, ես ձեզ նշեմ, որ այդ ժամանակ այդ մեր սերունդը, այդ 89-ից ոնց որ իրենց մարդիկ պատկերացնեն, որ իրենք մատաղացու գար են իրանց երկրի ազատության համար, այնքան մեծ էր էնտուզիազմը, այնքան մեծ էր ցանկությունը ազգային այդ խնդիրները լուծելու եւ որևէ մեկը չէր պատկերացնում այդ հետո եկավ, երբ որ իմ ու քո եւ օգտվեցին մարդիկ, ովքեր ավելի լավ էին, եղունգներն էին երկար կամ բարոյական հոգեբանական արգելակներն էին թույլ, նրանք արդեն այլ արժեքների վրա արժեքային համակարգը գնաց այլ ուղղությամբ։ Իսկ այդ ժամանակ այդ մեր հայկականությունը, երբ որ մենք բոլորը զգում ենք, որ մենք հայ ենք, այդ միասնականությունը, գաղափարը եւ գաղափարի հետևից գնալու անզեն առանց հասկանալու, առանց ու այդ ամեն ինչի միջով արյան, կորստի եւ այլնի միջոցով վաստակելով այդ հպարտությունը հաղթանակի։ Նորից այդ տենց կաթիլ տենց կորցնելը դա շատ ցավալի է եւ շատ դժվար է։ Բոլոր դեպքերում ես էլի ուզում եմ ասել ոչ թե կարևորը տեխնիկան է, կարևորը այդ մնացած ամեն ինչն է, այլ այն մեծ ցանկությունը, որ ինձ ու քեզ, մեզ բոլորիս, հա, այս հեռուստադիտողներին Ամերիկայից սկսած, մինչև Ճապոնիա, մինչև այլուր, այդ բոլորը միասին մեկ էլ աստղերի միջոցով կապվում են իրենց հայկականությունը գետնով իրար միացած եւ բոլորի նպատակը, ձգտումները, ինչ որ մի պահ մեկ էլ տեսնում ես, որ կա այդ համահայկականության գաղափարը եւ մեր իղձերը, ցանկությունները կարող են։ Հիմա մեր մոտ տավուշը ոնց որ դարձավ աշխարհի կենտրոն, հայերի հայկական աշխարհի կենտրոն, երբ որ բոլորի խոհերը, մտքերը, բոլորի այն երազները, ցանկությունները կապվեցին տավուշի հետ, որտեղ այստեղ վտանգ կար։ Շատ ցավալի է, որ մենք մենակ վտանգի օրհասի պահին ենք կարողանում այդ զգացողությունը ունենալ։
բայց ինձ թվում է, որ այս նոր եկող սերունդը ավելի երիտասարդները, որոնց մենք թույլ չենք տա արմատից կտրվել, որոնց մենք կօգնենք, որպեսզի նաև մեր հաղթանակների ու պարտությունների, մեր ճշտի ու սխալի այդ դասերը նաև վերցնելով իրեն կարողանան ավելի լավ Հայաստան կառուցել, ավելի արդար Հայաստան ու ավելի երազելի Հայաստան։ Վստահ ենք այդպես էլ կլինի, որովհետև նախ լավ ուսուցիչներ ունեն, այսպես դա շատ կարևոր է եւ նրանք ինձ թվում է նույնիսկ ցանկություն չունեն եւ իրենց մտքով չի անցնում կտրվել իրենց հայրենի հողից։ Նրանք ամուր կանգնած են հայրենի հողի վրա։ Շարունակում ենք ներկայացնել ձեր ուշադրությանը Տավուշի մարզպետի անվտանգության գծով խորհրդական փրկարար ծառայության գեներալ-մայոր իմ ավագ եւ շատ սիրելի գործընկեր Նիկոլայ Գրիգորյանի հաջողության նոտան։ Տեսակապով փորձում ենք բացահայտել հաջողության նոտան, տեղափոխվում ենք Տավուշ, որովհետև պարոն Գրիգորյանը այժմ իր աշխատանքային բուրըն գործունեությունը ծավալում է Տավուշում, բայց մինչ վերջնական մանրամասն կրկին խոսենք Տավուշում կատարվող գործողությունների մասին, ես կցանկանայի նաև փոքրիկ ակնարկ անեինք եւ տեղափոխվեինք մի քիչ անցյալ արտակարգ իրավիճակների նախարարությունում աշխատանքի տարիներին, կարծում եմ դրանք էլ լավ առումով արտակարգ տարիներ էին եւ արդյոք հեշտ էր նաև տեղափոխությունը, հա, արտակարգ իրավիճակների նախարարությունից մեկ այլ տեղ աշխատել։ Նախարարություն աշխատել է իմ կյանքի իմաստն ու բովանդակությունը։ Ես էլի նշեմ, որ ես իմ կյանքով չեմ դուրս եկել այդ նախարարություն, իհարկե դրա մասին հաջորդ դասին, որտեղ դեռ քննարկման հարց կա էլի, լիքը մարդիկ դեռ պիտի պատասխանեն, թե ես ինչու չեմ այնում, բայց այդ իմ ապրած 21 տարիները, դրանք իմ կյանքի ամենալեցուն տարիներն էին, որոնք դրանք կարևոր մի կառույցի կայացման տարիներ էին, որը մեր երկրի կյանքում մեծ նշանակություն ունի։ Քանի որ իմ ամբողջ կյանքի իմաստը Սպիտակի երկրաշարժից հետո այն էր, որ ես իմ կարողություններով, իմ հեռուստատեսային հաղորդումներով մարդկանց սովորեցնեմ ինչ վտանգներ կան, ինչպես կարելի է պաշտպանվել, նաև պետության մեջ ստեղծել այնպիսի կառույցներ, որոնք կարող են ոչ միայն մարդկանց մատից փուշ անել, այսինքն ոչ միայն արձագանքել տարբեր արտակարգ իրավիճակների ժամանակ, այլև մշակել անվտանգության մշակույթ, այլև եթե օրինակ Սպիտակի երկրաշարժի ժամանակ ամբողջ աշխարհը արձագանքման քաղաքականություն ուներ, այսինքն ամբողջ ժողովուրդը հավաքվում էր, պետություններ, որովհետև գնում էին օգնում էին, ապա հիմա աշխարհը քայլում է մեկ այլ ուղղությամբ, որը կոչվում է ուրեմն կանխարգելման եւ անվտանգության մշակույթ, որը բերում է աղետների ռիսկի կառավարմանը, այսինքն ոնց անես որ չառաջանան, եթե առաջացել են ոնց անես որ դրանց հետևանքները նվազեցնես եւ ոնց անես որ քո երկիրը դարձնես դիմակայուն եւ այդ իմ 21 տարվա աշխատանքի արդյունքն էր նաեւ դիմակայունության ազգային ծրագրի մշակումը, որը այսպես բախտի բերմամբ այնից դուրս գալուց հետո ես փորձում եմ ներդնել Տավուշի մարզում, այսինքն դիմակայուն Տավուշն ենք այստեղ իրականացնում, որը ենթադրում է դպրոցների, համայնքների անվտանգության, աղետների ռիսկի կառավարման պլանները եւ քաղաքապաշտպանության պլանները, որովհետեւ ամբողջ Հայաստանն է այդ նույն կարգավիճակում, սակայն Տավուշն առավել սրված, որտեղ 300 կիլոմետրից ավելի ձգվող սահման ունի եւ այս մարդիկ մշտապես ապրում են հակառակորդի դիտարկման տակ, նրանց կրակոցների տակ վարում ցանում են, երեխա են դպրոց ուղարկում, մանկապարտեզ ուղարկում, ապրում պարզապես այդ հարհավիրք չասեմ, որտեղ շատերի համար կարծես սովորական է դարձել, բայց պատերազմը երբեք սովորական չի լինի։ Եվ այս գյուղերը, որպեսզի դառնան ավելի անվտանգ, ավելի դիմակայուն, կարողանան բնակչությանը պաշտպանել հակառակորդի բոլոր ոտաձնկություններից, նաև տարբեր աղետներից, տարբեր բարդություններից։ Եվ հիմա, ասենք, դիմակայուն Տավուշ ծրագիրը, որ մենք այստեղ իրականացնում ենք, զեկուցեմ նաև, որ մեր անվտանգության նոր ռազմավարության, որ ներկայացվեց անվտանգության խորհրդում, այնտեղ էլ խորագիրը կոչվում է Դիմակայուն Հայաստան։ Սա շատ կարևոր խնդիր է, տեսեք, Սպիտակի երկրաշարժը, հա, դեկտեմբերի 7-ը, որը մենք միշտ
հիշատակի օր է դա կոչվում այդ բանով սևով գրված մեր տոների եւ հիշատակի օրերի օրենքում եւ հիշատակի օրը ոնց որ անընդհատ հուշաքարեր սարքես, խաչքարեր պատրաստես, ծաղիկներ, լաց, կոց եւ այլն եւ շատ կարեւոր խնդիր էր, որ այդ օրվա իմաստը փոխվի, որ դեկտեմբերի 7-ը դառնա հիշատակի եւ դիմակայունության օր, որովհետեւ հարգելով հիշատակը դու մտածիր նաև նրանց զավակների մասին, մյուսների մասին, որոնք ավելի անվտանգ ապրելով կարող են նրանց հիշատակը հարգել, այսինքն հիշատակ եւ դիմակայունություն, հիշեմ մեռելոց, կոչեմ ապրողած, անպայման մենք պիտի դաստիարակենք մարդիկ, ովքեր երջանիկ են, ովքեր իրազեկ են, ովքեր տեղյակ են ինչ վտանգներ կան, ովքեր բարի են, ովքեր նվիրող են, ովքեր աշխարհի հետ երկրների հետ դույով են խոսում եւ կարող են զարգացնել իրանց հողայրենին, կարող են այս հողի վրա պինդ մնալով զարգացնել եւ կառուցել այն մեր երազած երանելի Հայաստանը, որտեղ մենք մեր երեխաները, թոռները երջանիկ կարող են ապրել, արարել ու ստեղծել լավագույնը եւ աշխարհում մրցունակը եւ նաեւ առաջինը, որտեղ օթում թող չհնչի որպես բարձրագոչ խոսք, մենք առաքելություն ունենք եւ խորապես պիտի գիտակցենք մեր առաքելությունը եւ այստեղ տարբեր դպրոցների երեխաների համար տարբեր նյութեր են պատրաստում նրանց ներկայացնելու, որ դուք Սասուցի Դավթի թոռներն եք, որ դուք հենց այս Տավուշի հողի զավակներն եք եւ դուք պարտավոր եք ուրախ ու երջանիկ լինել։ Սրանք եւ օրացույցներ են եւ էջանշաններ են իրազեկության, գիտելիքի մասին, այստեղ պատին այս պաստառները հիմա մեր մարզի բոլոր դպրոցներում եւ համայնքներում փակցված են տարբեր վտանգների մասին, որ այդ արտակարգ ալիքը, որը ես 25 տարուց ավելի այդ արտակարգ ալիքը մարդկանց մասին ասում եւ ինքը շարունակում է այդ նյութերը օրագիր ենք մենք պատրաստել երեխաների համար, ինքը բավական հետաքրքիր օրագիր է։ Այո, որտեղ Սուպեր Դավիթը, Սասունցի Դավիթը, մեր էպոսի հերոսը եւ Աշոտ Երկաթը, որ մեր մարզպետանի դիմաց արձանը դրված է, Աշոտ Երկանը արքայից արքա հայոց եւ վրաց, որը միավորեց ամբողջ Հայաստանը, այսինքն հայոց միասնականության խորհրդանիշը եւ մեր էպոսը, որ Թումանյանն էր ասում, չէ, որ ոչ մի բանի մեջ մեր ազգը այնքան պարզ ու պայծառ չի երևում, ինչպես մեր էպոսի մեջ։ Եվ մեր էպոսի հերոսը Սուպեր Դավիթը երեխաներին սովորեցնում է ինչպես ուրեմն տարբեր վտանգներից ու ռիսկերից պաշտպանվել եւ ոնց անել, որ դրանք չառաջանան։ Դա շատ կարեւոր բան է եւ այդ դիմակայունության ծրագիրը, դիմակայուն համայնքի խնդիրներ եւ կուզենամ այստեղ նաեւ զեկուցել, որ առաջին անգամ Տավուշի մարզում այդ անվտանգ համայնք, դիմակայուն համայնք ծրագիրը իրականացնելիս, պլանավորելիս եւ ուսումնավարժություններով դա ամրապնդելուց մենք այստեղ փորձարկեցինք Աշխարհազորի գաղափարը։ Աշխարհազոր, որը հիմա օրենքը արդեն ներկայացված է քննարկմանը ՊՆ-ի կողմից եւ դա շատ կարեւոր հենց սահմանի համար դա շատ կարեւոր խնդիր է, որտեղ մարդիկ ասում են մեզ զենք տվեք, մենք մեր երեխեքին պաշտպանենք, հասկանալի է բանակը պահում է այդ սահմանը, սակայն շատ կարեւոր է նաեւ հակառակորդի համար, որ այստեղ ոզնու նման է, այստեղ այս երկիրը, այստեղ մտնելու կամ ինչ որ բանի երկիր չի, ինչքան էլ ինքը փոքր լինի, ինչքան է փոքրականակ լինի, ամբողջ ազգ բանակ է, սա մի երկիր է, որը մտնել չի խրախուսվում, որտեղ մենակ հյուրի կարգավիճակով կարող ես գալ եւ հենց այդ աշխարհազորի գաղափարը եւ դիմակայուն համայնքի գաղափարը այսպես իրար միահյուսված են, որտեղ երկիրը երբ որ միասնական վտանգի պահին կարող է ամբողջապես կանգնել երկրի պաշտպանության դիրքերում, հա դեռ կանանցեք անդրադառնանք մյուսներին է եւ դա սիրով, ոչ թե պարտադրելով, ոչ թե ստիպողական, այլ կամավորական հիմունքներով եւ մարդիկ կհասկանան, որովհետեւ կա աշխարհի տարբեր երկրների փորձը եւ Պահեստազորի
եւ աշխարհազորի, հա, այստեղ պահեստազորը չպետք է մոռանալ եւ պահեստազորն ու աշխարհազորը մեր բանակի, այսպես ասած, կարող են դառնել ողնաշարը եւ դրա զարգացումը շատ կարեւոր է եւ մենք այդ ուղղությամբ դա կարող ենք դա շարունակել եւ շուտով մեր այդ տավուշ հեռուստատեսության, շուտով նաեւ ռադիո, տավուշ մեդիան ընդհանրապես այդ անվտանգության, դիմակայունության կարևոր գաղափարը պիտի բերի եւ ձեզ ասեմ, որ դիմակայունությունը, անվտանգությունը դա միայն բանակը, զենքը, զորքը չի, դա մշակույթն է առաջին հերթին, դա առողջությունն է երիտասարդների, դա սպորտն է, նրանց զբաղվածությունը, դա ուրեմն եւ բնությունն է ու բնապահպանությունը, դա նաեւ պարենային անվտանգությունն է, շատ կարեւոր։ Եվ նույնիսկ երթևեկության անվտանգությունը, որը շատ ավելի հասարակական պատկեր է ստեղծում, քան յուրաքանչյուր պատերազմ։ Այսինքն անվտանգությունը դա կրթությունն է, դա լեզուն է։ Եվ այստեղ տեսեք հայրենաճանաչություն առարկա է մտցված, որտեղ երեխաները դա սկսվեց Տավուշից, Բերդի տարածաշրջանից, որտեղ երեխաները իրենց ուսուցիչների հետ ծանոթանում են, քանի որ հայրենասիրությունը սկսվում է հայրենաճանաչությունից, մարդիկ պիտի ճանաչեն հայրենիքը, շրջապատը այն մոտիկից սկսելով մինչև մեծ հայրենիքի ճանաչողության խնդիրն է։ Ցանկացած խնդիր բարձրաձայնելու դեպքում հաճախ ենք լսում, որ ասում ենք, որ լավագույն լուծումը դա մանկապարտեզից եւ դպրոցից կրթելն ու սովորացնելն է, որ այսպես գա ենթագիտակցական մակարդակի եւ դառնա սովորական երևույթ եւ մարդը իմանա, որ հենց այդպես էլ պետք է անի ու դա է ճիշտը։ Հետաքրքիր գաղափար եք ընտրել, հատկապես երբ փոքր տարիքում երեխաներն ունենում են իրենց հերոսները, դուք փորձել եք հերոս ասվածը ձևավորել մեր հայկական հերոսով, Սասունցի Դավթով եւ վստահ եմ, որ դա իր արդյունավետ պտուղները կտա, այլ ոչ թե ինչ որ արտասահմանյան հերոսիկներ, մեր հերոսը ամենալավն է, այսպես կարող ենք ասել, եւ դուք նշեցիք որ անվտանգությունը կրթություն է, հետեւաբար կարող ենք ասել, չէ, որ որքան էլ նրանք դուք ասացիք, որ ինչ որ առումով սովորական է դարձել կրակոցների տակ գործ անել, շարունակել ապրել իրենց առօրյայով, այդուհանդերձ շատ կարևոր է կրթված լինելու գործոնը, որպեսզի խուսափել տարատեսակ ռիսկերից։ Այսինքն ճիշտ ենք հասկանում, որ հենց այդ երեխաները հենց այդ կրթության շնորհիվ կգան ավելի այլ մակարդակի եւ կկարողանաք ձևավորել ձեր մտածածին այդ գաղափարներն իրականություն դարձնել։ Տեսեք, 170 արկ ընկավ Տավուշի Բերդի գյուղերի վրա եւ բազմաթիվ կրակոցներ, իսկ անօթաչու թռչող սարքերը բզում էին պարսելի նման եւ քաղաքացիական բնակչությանը զոհ, կորուստ, վնաս չեղար։ Դա ոչ միայն ես շատ հպանցիկ կուզենայի անցնել պատրաստվածության, տեղեկացվածության այդ ամեն ինչի վրայով մարզպետարանի ցուցաբերած աջակցության եւ կրթական աշխատանքների շնորհիվ այս մարդիկ արդեն սովոր են, այս մարդիկ արդեն բնազդով պաշտպանվող են, իրենք գիտեն, եթե նախկինում ինչ-որ գնդակոծություն կամ հրետակոծություն ինչ-որ բան լինում էր, շատ մարդիկ դուրս էին գալիս տեսնեն ինչ է կատարվում, մյուսները լուսամուտից էին նայում եւ այլ զոհվում, վիրավորվում։ Հիմա մարդիկ հենց վտանգը իրենք գիտեն ուր պիտի գնան։ Եվ այստեղ շատ կարեւոր էր, որ դե միշտ վերլուծում աշխատանքները, չէ, լավը, վատը եւ այլն, բայց այս հուլիսյան իրադարձությունները մեկ անգամ եւս առիթ դարձան, որպեսզի Տավուշի մարզպետարանը այս սխալներ, թերություններ, որպեսզի ավելի լավը լինի եւ այլն, նոր ծրագիր մշակվեց, նոր որ եղածը ոչ միայն վերականգնվի, այլև զարգացման նոր ծրագրեր, որ այդ զարգացման ծրագրերը երբեք չպիտի կանգնեն, որտեղ լավագույն պատերազմելը նաև լավ տնտեսություն ունենալ, նաև տնտեսությունը զարգացնելը։ Եվ ասեմ, դուք պատկերացրեք, ասենք մարզպետը առաջին կարևոր խնդիրներից մեկը դրեց, որ մշակովի հողերը պիտի ավելանան, որ այդ հողերը, որոնք չեն ջրվում,
հազարավոր հեկտարներով պիտի ավելացվեն այն հողերը, որոնք ճրկվում են, դրանց համար համակարգեր պատրաստվեն, դրանց համար ստեղծվեն տարբեր բնույթի նորագույն տեխնոլոգիաներով հնարավորություններ, որպեսզի այդ տարածքները, այդ անջրտի տարածքները յուրացվեն եւ ավելի բարձր բերքի տակ դրվեն, ավելի ժամանակակից մեթոդներով եւ ավելի արդյունավետ, որ դրանք օգտագործվեն։ Շատ խնդիրներ կան, որ Տավուշի զարգացման խնդիրի մեջ իհարկե ռիսկերը հաշվառելով զարգացման ծրագրերն եւ ես այս առիթը օգտագործեմ նաեւ նշելով, որ եւ Հայաստան հիմնադրամով եւ Հզոր Տավուշ դրամահավաքի հաշիվները կան եւ բոլորն էլ կարող են շնորհակալություն մասնակցողներին, բայց ելի կարող են այդ ուղղությամբ անել, որտեղ յուրաքանչյուր լուման դա գնալու է Տավուշի զարգացմանը, հզորացմանը, առավել պաշտպանունակ եւ առավել հզոր լինելուն, որը մեր սահմանը, մեր դարպասը, մեր երկրի դարձնի ավելի անմատչելի, ավելի ծաղկող եւ ավելի զարգացող։ Ինձ շատ հետաքրքրում է, վստահ եմ, որ այդտեղ բոլորը ոգևորված են եւ ի գործ, բոլորը մի գաղափարի շուրջ համախմբված աշխատում են, այստեղ նաեւ շատ կարեւոր է մոտիվացիան, որպեսզի մարդ ոգեշնչվի եւ սկսի անել այդ գործը։ Հետաքրքիր է ձեզ ինչն է ոգեշնչում ամենից շատ։ Շատ հետաքրքիր է, ինձ էլ հետաքրքիր դա, որ ոգեշնչումը ընդհանրապես յուրաքանչյուր մարդու համար շատ կարևոր է ինքը իրան հարց տա եւ ճշտի, թե ինքը ինչի համար աշխարհ եկել, որն է իր առաքելությունը, ինքը ինչ կարող է անի եւ ինքը ինչ կարող է բոլորից լավ անի եւ որևէ բան անելուց դա քեզ ինչ հաճույք է պատճառում, դա քեզ երջանկության բանի մեջ ես ընկնում, թե դա դժվարությամբ ես անում։ Այդ բոլորը հաշվի առնելով ես իմ մասին ասեմ, որ ինձ համար այսպես կարևորագույն մի առաքելություն էր հնարավոր այն միջոցներով, քանի որ ես եւ միջազգային լավ կրթություն ստացա եւ ճանաչողական ամբողջ աշխարհի փորձս ուսումնասիրեցի այդ աղետների ռիսկի կառավարման, ճգնաժամային կառավարման, ասենք մեր երկրում միակ փորձագետն եմ ճգնաժամային տեղեկատվության կառավարման, որը եւ ճգնաժամային հաղորդակցություն է եւ հանրային իրազեկում եւ այս բոլորը միասին վերցրած մարդկանց տեղեկացնել անընդհատ ինչ վտանգներ կան, ինչպես են դրանք ռիսկերը, ինչպես են առաջանում, այդ ռիսկերը ոնց կարելի է նվազեցնել, ինչ են անում կառավարման մարմինները, ինչ պիտի անի բնակչությունը։ Եվ դա անել հանրամատչելի միջոցներով եւ բոլոր հնարավոր խողովակներով, հեռուստատեսություն, ռադիո, կայք, թերթ, տարբեր հանդիպումներ, ուսումնական կենտրոններ, դպրոցներ, համայնքներ, կենթանի հաղորդումներ եւ յուրաքանչյուր առիթը օգտագործել, ով իրազեկված է, նա պաշտպանված է, այդ ուրեմն օգտագործելը, որ արտակարգ ալիք արդեն 30 տարի նրա տակ ստորագրում է անընդհատ, որովհետեւ ով իրազեկված է, նա պաշտպանված է, ամեն ինչ սկսվում է լրատվությունից, ամեն ինչ սկսվում է իմացությունից, որ կա այս խնդիր, կան այս խնդիրի լուծման հետևյալ ուղիները, եթե դու լուծես ինչ ես ունենալու, ինչի ես հասնելու, երբ որ ես խոսում եի լրատվության, վճիտության, ազնվության, մաքրության մասին, արտակարգ իրավիճակների լրատվությունը այլ բաներ չի կարող հանդուրժել, նա պիտի լինի վստահելի, նա պիտի լինի անընդհատ, նա պիտի լինի անաչառ, նա պետք է լինի հետևողական, նա պետք է լինի մարդկային, մարդասիրական եւ այդ լրատվությունը անպայմանորեն չպիտի վնասի եւ ընդհակառակը պիտի օգնի եւ լրատվության կարեւորագույն մի խնդիրը էլի անդրադառնամ ինչու վճիտ, որ այդ լրատվությունը պիտի հասնի մարդու գիտակցությանը եւ այնտեղ փոփոխի գիտակցությունը փոխելով գիտակցությունը մարդուն մղի գործողության, ուրիշ բան է դու քո համար կինոյում փառավոր բազմած նայում ես կինոն, թողում գնում ես տուն, կամ հեռուստատեսությամբ հաղորդում ես նայում, հա, շատ իշխելով բաներ ասեց եւ այլն, բայց հետո երբ որ դու կարողանում ես այդ քո տված գիտելիքը դարձնել հմտություն, դարձնել կարողություն, դա արդեն հաջողել ես, այսինքն
Մյուս կարևոր բանը, տեսեք, ուսուցման ամենալավ եղանակը խաղն է։ Խաղից լավ դեռ որևէ ուսուցում, եթե դու որևէ գիտելիք դարձրեցիր խաղի այնպիսի ձև, որը ունեցավ մասնակից եւ սրտալիարժեք մասնակից, դու ուրեմն հաջողել ես։ Պատահական չի, որ այս ուսումնավարժանքներ, ուսումնախաղեր, զորախաղեր եւ այլ ես խորապես ուսումնասիրել եմ բոլոր այն մեր թվարկությունից առաջ դեռ մի քանի հազարամյակներ առաջ խաղերի մասին դեռ հիշատակություններ կան եւ նույնիսկ 19-րդ դարի այդ Սրվանցյանի աշխատություններում էլի հայկական տարբեր զինախաղերի մասին, որ մարդիկ նույն Սուպեր Դավիթը միշտ պատրաստում էին նոր էին մտցնում խաղի մեջ եւ Դավթի են, ով քնած է արթուն կացեք, դա ոչ միայն հակառակորդին է ուղված, այլ մեզ բոլորիս է ուղված, որ ուշադիր եղեք, վտանգները հասկացեք, գնահատեք եւ երբ որ ես նայում եմ, յուրացնում եմ եւ խաղի միջոցով դա դարձնում եմ փորձ ու հմտություն, երեխաների այդ դպրոցների խաղվարժանքները, մշտական խաղերը այդ բոլոր բաների եւ նմանաբնույթ, ասենք, օրագիր կամ մի բան, որը համ երեխայի ձեռքին է, համ ուսուցչի, համ ծնողի, քրոջ, եղբոր, ընկերոջ եւ այլը, որոնք քննարկում են այս նույն բաները, դա է նպատակային արդյունավետությունը, որ դու կարողանաս։ Եվ եթե ես հիմա էլ ձեռքերս խաչելու լինեմ ամփոփելու, ես կարող եմ ինձ հաջողած համարել, որ կարողացել եմ ստեղծել եւ կառույցներ, կարողացել եմ ստեղծել գաղափարներ, աշխատող գաղափարներ եւ ամենակարևորը, որ որտեղ էլ որ գնում եմ, ում էլ որ հանդիպում եմ եւ այլն, տեսնում եմ, որ ցանած սերմերից ինչ որ մի բան պտուղ է տվել, ինչ որ մի բան կանաչել է, ինչ որ բան գույն է փոխել։ Արդյունքը կա։ Դա ամենակարևոր զգացողությունն է մարդու համար։ Մարդիկ կան արժեքներ են սահմանում գումարային, ապրանքային եւ այլը։ Ես էլ եմ մահկանացու, բայց ինձ համար ոչ այսպես ամպոտ են իմ թևերը, ոչ էլ ոտքերը, ոչ էլ չգիտեմ թևեր են աճում, բայց ինձ համար կարևորագույն մի գաղափար է հենց այն, որը կոչվում է ժողովրդի համար անվտանգության մթնոլորտ ստեղծելը, անվտանգության մշակույթ դաստիարակելը։ Շնորհակալ եմ ձեզ գերագույն հաճույք ստացած զրույցից եւ եթե ամփոփենք երկու բառով գրագետ մոտեցում ցանկացած գործում, կարծում եմ համամիտ կլինեք ինձ հետ ձեր դեպքում, այդ մտքերը եկավ ձեզ լսելու ընթացքում։ Շնորհակալ եմ ձեզ, ես ձեզ հետ միասին բացահայտեցի փրկարար ծառայության գեներալ-մայոր, մեր ավագ գործընկեր Տավուշի մարզպետի անվտանգության գծով խորհրդական Նիկոլայ Գրիգորյանի հաջողության նոտաները։ Մնացեք հանրայինի հետ եւ նվիրվեք ցանկացած գործին։